բարձրորակ գորգեր մատչելի գներով, կարար, փափուկ շքեղություն հաղորդեք ձեր բնակարանին։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանք արտակարգ դրության պայմաններում։ Կորոնավիրուսով պայմանավորված լրջագույն մարտավոր հրավերների առջև է կանգնած աշխարհը եւ կորոնավիրուսից հետո ճգնաժամերը էլ ավելի են շատանալու տնտեսական, ֆինանսական, մշակութաբանական, ինչպես նաեւ հոգեբանական ճգնաժամեր է սպասում մարդկությանը։ Այս թեմաների շուրջ կզրուցենք հոգեբան, հոգեթերապևտ Արման Բեգոյանի հետ։ Բարձրաց պարոն Բեգոյան։ Բարձրաց։ Չինաստանում համաճարակի միայն առաջին ամիսների ընթացքում կտրուկ աճեց հենց ամուսնալուծությունների քանակը եւ սոցիոլոգները պնդում են, որ մարդկային կոմունիկացիաների հարցում լրջագույն փոփոխություններ են լինելու, այդու նաև ընտանիքում։ Ինչպիսի փոփոխություններ են լինելու այս ընթացքում եւ արդյոք այդ գործընթացները վաղուց չէին սկսվել, պարզապես կորոնավիրուսով պայմանավորված այս իրավիճակը խթանեց եւ արագացրեց այդ process-ը։ Այդպես գլոբալ դժվար թե կարողանամ ասել, բայց երևի թե ուղղակի կորոնավիրուսը այս համաճարակով պայմանավորված իրավիճակը ընդհանրապես ոնց որ խթանեց, այն ինչ որ դանդաղեր լինում կամ դանդաղ կլիներ։ Սոլոկյան իր գրքում սոցիոլոգ Էրիկ Քալենբերգը պատմում է, որ Միացյալ Նահանգներում այսօր հասուն մարդկանց գրեթե կեսը միայնակ է։ Եվ սա նաև համաշխարհային միտում, հա, միայն Միացյալ Նահանգներով պայմանավորված չէ, եւ աշխարհում միայնակների քանակը 1996 թվականից սկսել է աճել 33%-ով։ Հիմա աշխարհը մեկուսացել է եւ շատերը իրենց միայնակ են զգում, բացակայում են այդ սոցիալական շփումները մեզանում։ Այս դինամիկան ազդելու է արդյոք այս միտումների աճի վրա, թե այս գործընթացը, ինչպես իմ գործընկերը նշեց, վաղուց սկսվել է եւ մենք նաեւ պայմանավորված հենց նրանով, որ մեր կյանքը կազմակերպում ենք հիմնականում առցանց տիրույթում, մեզ այնուամենայնիվ բերելու էր այդ միայնության։ Այդ միայնության հետ կապված պետք է նշեմ ուղղակի, որ թերևս իրեւ այդքան մեծ նշանակություն չունի, մենք ֆիզիկապես մեկուսացված ենք, թե շատ մարդկանց մեջ ենք։ Ոմանք իրենց միայնակ են զգում, նույնիսկ երբ որ առօրյա շատ շփումներ են ունենում աշխատանքի տեղը, շատ մարդիկ կան, նույնիսկ պարզապես թեկուզ ընկերների հետ են շփվում։ Սա այս համաճարակի հետ կապված մեկուսացումը ուղղակի բոլոր երևի թե ասպեկտներով մեզ ցույց է տալիս եղած խնդիրները։ Եվ առերեսում է թվում, երբ միայնության այդ խնդիրն էլ իր հետ մեկտեղ, թե էգզիստենցիալ եւ թե մնացած բոլոր առումներով։ Իսկ ինչ խնդիրների այն կարող է բերել, երբ ոչ արտակարգ դրության պայմաններում, հատուկ պայմաններում ես դա իմ ընտրությունն է լինել միայնակ, կազմակերպել միայնակ իմ կենցաղը եւ այլն, կամ մինիմումի հասցնել իմ սոցիալական շփումները։ Բայց եթե դու պարտադրված ես գնալ այդպիսի քայլ, սա որոշակիորեն ազդում է հասարակ մարդու կամ հասարակության վարքաբանական մոտեցումների վրա։ Բնականաբար ազդում է, եթե մարդ ինքն իր ուղղությամբ էքստրավերտ է, եթե ինքը շատ ակտիվ է իր համար կենսակարևոր են շփումները, ընդ որում վերջերս մի հետազոտությունների մաշկով ընկա, որը ռեպրեզենտացիան TED-ի, TED Talk-երի շրջանակներում էր, այնտեղ հետաքրի մի հետազոտություններ արված, որ պարզվել էր, որ մարդու երկարակեցությանը նպաստող գործոնների թվում առաջին հորիզոնականներում սոցիալական շփումներն են։ Հետաքրքիր բացահայտում էր, այսինքն ավելի կարևոր է մենք ունենանք շատ շփումներ օրվա ընթացքում տարբեր մարդկանց հետ, տեսնվենք, խոսենք, դա ավելի շատ է ազդում մեր երկարակեցության վրա, ըստ այդ հետազոտության իհարկե, քան ասենք օդի աղտոտվածությունը կամ ուրիշ հանգամանքներ։ Նո, սա երևի թե դեռևս ասենց հում տվյալներ են, երևի թե պետք կլինեն հետագայել հետազոտություններ, բայց սա խոսում է նրա մասին, թե որքան կարևոր է մեզ համար սոցիալական շփումը, մարդը ամեն դեպքում սոցիալական կենդանի է։ Ու այս տեսանկյունից, եթե վերադառնամ հարցին, մարդիկ, ովքեր իրենց բնորոշում են որպես էքստրավերտ ու այդպիսին են, իհարկե իրենց համար շատ դժվար է, բայց այն մարդիկ, ովքեր որ այսպես թե այնպես իրենք էին կազմակերպել իրենց կյանքը, այդպես ասենք այն տիպիկ ինտրավերտները, ու հատկապես նրանք, ովքեր որ տանից են աշխատում կամ աշխատել, իրենց համար գուցե շատ բան չի փոխվել,
կամ չի փոխում ինչ-որ դժոխքը։ Փոխել էքստրավերտների համար, ես իսկապես դժոխք է էքստրավերտների համար, որովհետև իսկապես, ինչպես նշեցիք, սոցիալական արարած է մարդը եւ այդ շփումների, խոսակցությունների, զրույցների ջերմության տարական ջերմության կարիք ունի։ Եվ այս պարագայում արտակարգ դրությամբ պայմանավորված հենց այս ճգնաժամը, այս փակվելը, մեկուսանալը, ինչ վախեր, կոմպլեքսները խթանում եւ ինչ դեպրեսիաներ կարող է առաջանալ մարդու մոտ։ Երևի թե ամեն մեկիս առերեսումը մեր իսկ վախերի հետ, դրանք կարող են տարբեր լինեն։ Պետք է հասկանալ, որ ընդհանուր առմամբ այս օրերին կարող են աճել և հատկապես հետհամաճարակային շրջանում աճեն հույզերի հետ կապված հուզական խանգարումները, տրամադրության աֆեկտիվ, այսինքն խանգարումները, երևի թե տագնապային ամենատարաբնույթ խնդիրները կարող են աճել, օրինակ, պայմանավորված օբյեկտիվ ինքեր ունեցող իհարկե պայմանավորված այս համաճարակով բոլորս ավելի հաճախ ենք սկսել, այլ ավելի հաճախ ենք սկսել ձեռքերը լվանալ։ Իսկ ասենք օբսեսիվ կոմպուլսիվ խանգարման դեպքում, կպչուն մտքերի կպչուն վարքի խանգարման դեպքում ամենատարածված սիմպտոմը այդ հաճախակի ու երկար ձեռքերը լվանալն է։ Այսինքն այստեղ մենք ունենք մի հատ իրավիճակ ստեղծված, որտեղ այսպես թե այնպես մարդիկ առերեսվում են իրենց վախերի, իրենց խնդիրների հետ։ Հիմա դա արդարացված է, ու այն մարդիկ, ովքեր որ ունեն նմանատիպ խնդիրներ, իրենց մոտ տագնապայնությունը երկրորդ պլան է անցել, որտեղ ռեալ վտանգ կա։ Մի մասի մոտ էլ, ովքեր որ չունեին միջև այդ տագնապային խնդիրներ, բայց բնորոշ էր տագնապային մտածողություն, իրենց մոտ առաջանում են նոր խնդիրներ կապված հատկապես ապագայի անորոշության հետ, որտեղ անորոշությունը ինքն իրանով ամենամեծ տագնապային գործոններից մեկն է, հատկապես երբ որ խոսքը գնում ընդհանրացված տագնապային խանգարման մասին։ Իսկ այդ տագնապային մթնոլորտը, տագնապային վախերը հետագայում, երբ կորոնավիրուսը հաղթահարվի, իրենք կմնան, կարմատավորվեն, կխրամատավորվեն, թե կանցնեն, կգնան, կամ ինչը պետ, որպեսզի ավելի հեշտ տանենք այդ անցումը նորմալ կյանքին։ Փորձենք երևի հարցը բաժանենք երկու մասի։ Նախ եւ առաջ կա հավանականություն մեծ, որ դրանք կխորանան, ինչի՞։ Տագնապը, քանի որ պաշտպանական ռեակցիա է, ու հիմա էլ կարծես թե կա օբյեկտիվ պատճառ, հիմք պաշտպանվելու, տագնապելու, իր ախտաբանական կողմը մի կողմ ակաշվում, այսինքն մենք տագնապում ենք, ունենք դրա համար հիմքեր, օքեյ է։ Հենց որ վտանգը անցավ ռեալ, ու երբ հաղթահարվեց կորոնավիրուսը ու մենք անցանք այդ հետ համաճարակային փուլ, այնտեղ արդեն խնդիրները կսկսեն ավելի ուժեղ դրսևորվել, որտեղ վտանգը էլ չկա օբյեկտիվ, բայց կան տագնապային դրսևորումները։ Ինչա պետք անել, երևի թե այսօրվանից արդեն անհրաժեշտ է մտածել, թե այսօրվա ու թե հետագայի մասին։ Անհրաժեշտ է կոնսոլիդացնել հոգեկան առողջության ոլորտի մասնագետներին, անհրաժեշտ է որոշակի ռազմավարություն մշակել, կամ ռազմավարություն բառը մի քիչ շատ ամպագորգորը, ինչ-որ մի սիստեմա մշակել, որով ազգաբնակչությանը մատուցվեն համապատասխան ծառայություններ, թե այսօր, թե վաղը, որովհետև անհրաժեշտությունը կոմպետենտ որակյալ կադրերի էլ ավելի է մեծանալու հետ համաճարակային աշխարհում, այդտեղ եւ Հայաստանում։ Մենք ընդհանրապես խոսում ենք, երբ հաղթահարվի համաճարակը, իսկ գուցե եթե հաղթահարվի համաճարակը, ինչու մենք այդ տեսանկյունից չենք նայում, որ պարզապես այն չհաղթահարվի եւ աշխարհը սովորի ապրել այդ համաճարակի հետ։ Ես համաճարակաբան չեմ, բայց այդ փոքր համեստ գիտելիքները, որոնք ունեմ ընդհանրապես, ինձ հիմք են տալիս մտածելու, որ մարդիակը ինքը հարմարվող է, հարմարվող կենդանի է, բարիս կենսաբանական իմաստով, էլի, ու ժամանակի ընթացքում ցանկացած նմանատիպ խնդիրներ կլուծվեն, կհաղթարվեն, ու մարդկությունը նաև կգտնի լուծումը, այնպես որ հաստատ երբ, ոչ թե եթե։ Հուսանք։ Բացի այն, որ ներկա պայմաններում շատերի մոտ ընկճախտը նկատվում եւ այլն, դա կան նաեւ մարդիկ, ովքեր կուտակում են հսկայական ուժ, էներգիա, ռեսուրս, հույզեր եւ չկա դրա արտահայտման միջոցը, հա, ամեն մեկը հյուրով է արտահայտում, բայց ոչ հիմնականում տան 4 պատի մեջ։ Այս դեպքում սա ինչ խնդիրների կարող է բերել, կամ ինչպես կարող ենք լուծել այս խնդիրը, գուցե առաջնը շապատը մի անգամ պատուանը բացելու բղավել, հետո փակել, եթե ոչ ոքի չեն խանգարի, ինչի՞ չէ։ Դե
եթե լուրջ ապա պետք ասել, որ հա, այսօր խնդիր ունենք, որտեվ մենք ոնց որ ակումուլացվում են մեր էներգիան եւ մտավոր եւ ֆիզիկական, ու կարծես թե մարդիկ գտել են դրա լուծումը, հա, ֆիզիկական վարժություններ են անում տանը, մարզիչները, տարբեր մարզասրահի մարզիչները առցանց դասեր են անցկացնում, իմ կոլեգաները առցանց տրեյնինգներ են անցկացնում, որոշակի այդպես ոչ օնլայն խորհրդատվության ինչ-որ ֆորմատով լայվեր են անցկացնում։ Կարծում եմ, այդ ամեն ինչին կարելի է վերափոխել ուրիշ մեկ ստեղծարար ու կառուցողական գործունեության։ Օրինակ, իմ օրինակով է կարամ ասեմ, ինձ մոտ իհարկե այցելուների տեղաբաշխումը ոնց որ օֆլայնից օնլայն անցել, աշխատում եմ այսպես թե այնպես, ծանրաբեռնվածությունը չի փոխվել, նույնիսկ մի քիչ ավելացել է, բայց քանի որ հիմնականում տանից եմ աշխատում, ժամանակ է լինում նաև ասենք աշխատել գրքի վրա, ընթացիկ գրքի վրա ժամանակ է լինում ու կարգի բերել այն գործերը, սկսած դարակներից մինչև ասենք հոդվածները, որոնք որ կիսատ էին մնացել։ Ինձ թվում է պրպտող ուղեղի համար միշտ էլ կա անելիք։ Մեզ հետ փակված են նաև մեր երեխաները, որոնք այս տարիքում հատկապես ֆիզիկական ակտիվություն է իրենց անհրաժեշտ, մաքուրոց, զբոսան, կենդանիների հետ շփում, տատիկ-պապիկների հետ շփում, բայց դա արգելված է, սահմանափակված է, աշխարհնալով այն հանգամանքը, որ կորոնավիրուսը հատկապես հարվածում է ավագ սերնդի ներկայացուցիչներին, և ինչպես է դա արտահայտվում հենց երեխաների վրա, արդյոք նրանք ավելի հեշտ թե ավելի ծանր են տանում այս հարկադրված փակվածությունը։ Տվյալների չեմ տիրապետում ընդհանուր այդպես, որովհետև երևի ավելի լավ կասեն մարդիկ, ովքեր երեխաների հետ են աշխատում, բայց հա երևի թե ենթադրում եմ, որ երեխաներին ավելի դժվար կլինել, իրենք ավելի շարժուն են ու ֆիզիկապես ավելի շատ ոնց որ ակտիվություն են պահանջում, երևի թե այստեղ ծնողներին օգնություն ապետ որոշակի ցուցումների տեսքով մանկական հոգեբանները երևի այդտեղ ավելի կոմպետենտ են, թե ոնց զբաղացնել երեխաներին։ Ես նկատում եմ նույնիմ ընկերների մեջ էլ ծնողներ կան, ովքեր դա արդեն իսկ անում են երեխաներին տարաբնույթ հետ, արդեն ինչ-որ ֆիզիկական թե կուզ ակտիվություններ կազմակերպելով տանը, ցավոք մեծ մասը երևի բնակվում են բնակարաններում, որը մի քիչ բարդացնում է, մի մասն էլ ձևը գտնում են ինտելեկտուալ որևէ զբաղմունքները, որը մի քիչ ավելի երեխաներին ստիպում է ոնց որ հանգիստ նստել իրանք, եթե հետաքրքրված են լինում։ Այստեղ ցավոք ես էլ մեծ ուրախությամբ կլսեմ։ Դուք բուժում եք ծնողներին, հաստորեն, բուժում եք ծնողներին երեխաների հետ երկար փակվելուց հետո։ Ես էլ կարիքն ունեմ ամեն դեպքում այդ խորհրդատվության, ուրախ կլինել լսել, եթե լիներ։ Կխնդրեմ նաև խոսեք, ինչու ոչ կորոնավիրուսի կամ համաճարակով ստեղծված այս պայմանների դրական ազդեցությունների մասին, այնպես չէ, որ մեզ մոտ միայն խնդիրներ պետք է լինեն նրանից, որ մենք ստիպված ենք մնալ տանը։ Այս հնարավորություններ եմ ես տալիս, գուցե ավելի շատ աշխատելու, կենտրոնանալու, հասկանալու եմ մեր միջանձնային հարաբերություններում առկա խնդիրները, հնարավորություն կազմակերպելու ժամանցը նույն մեր ընտանիքի անդամների հետ։ Ոնց որ ասեցիք էլի, ամեն դեպքում հնարավորություն է տալիս, որպեսզի մենք մի հատ գուցե որոշ ասպեկտներ մեր կյանքի վերանկալենք, վերաիմաստավորենք, վերագնահատենք, հատկապես հարաբերությունների, միջազգային հարաբերությունների, որոշ մարդիկ ստիպված կամ ուրախություն իրենց կամ էլ երկուսը զուգահեռ իրենց երեխաների հետ ավելի շատ ժամանակ են անցկացնում հիմա իրենց ընտանիքի անդամների հետ, բայց պլյուսեր կարելի է գտնել ցանկացած նեգատիվ իրավիճակ ճակում, երևի թե դա կարևոր հատկանիշ է, որը մենք բոլորս ցանկալի է, որ ունենանք ու զարգացնենք։ Միշտ կարելի է գտնել, երևի թե միշտ չէ, բայց հիմնականում ամեն դեպքում այս իրավիճակում կարելի է գտնել պլյուսեր։ Իսկ մինուսները, արդյոք մեզ սպասում է նույն ճակատագիրը, ինչ Չինաստանում տեղի ունեցավ հենց հարաբերությունների առումով ամուսնալուծությունների։ Չեմ կարող իմանալ, բայց հասկանում եմ մի բան, որ արագացրել կամ սրացրել այս ամեն ինչը այն պրոցեսները, որոնք այսպես թե այնպես ընթանում էին, այսինքն արագացրել այն ամեն ինչը, ինչը այսպես թե այնպես գալիս էր ինչ որ մի կետի, ու հավանաբար մեզ մոտ էլ կլինի, չգիտեմ։ Ձեր պրակտիկայում հիմա չկան կորոնավիրուսով պայմանավորված հետևանքներ։ Նկատի ունեք կորոնավիրուսով պայմանավորված ինչ-որ հոգեբանական խնդիրներ, հա, ասենք տագնապային խանգարում։ Չէ, այս փուլում դեռ չէ։ Կամ ամուսնալուծության նախապատրաստական պրոցեսներ։ Սրանով պարզ չէ։ Ավելի շատ մարդկանց անհանգստությունները, գուցե դեռ եւս, ուսամ է դրանով է կավարտվեն, արագ այս ամեն ինչ կավարտի հնարավորինս,
դեռևս մտահոգությունները, անհանգստությունները վերաբերվում են ընդհանուր ֆինանսատնտեսական հետևանքներին։ Ավելի շատ հայերեն չեմ կարող գտնել բառը, կներեք, Պակրայնի մերը։ Համենայն դեպս, հա, իմ շրջապատում, իմ այցելուների շրջանում հիմնականում պայմանավորված են ֆինանսատնտեսական հետևանքների անորոշությամբ, ավելի շատ անհանգստանում են դրանով, քան առողջական, չնայած կան մարդիկ, ովքեր հենց կոնկրետ նաև կորոնավիրուսով պայմանավորված իրենց առողջության համար են անհանգստանում։ Հետաքրքիր, այսօր տեսանյութ տարածվեց, որ Ֆիլիպիններում առաջին սոցիալական բունտը տեղի ունեցավ, երբ մարդիկ պարզապես տասնյակներով դուրս էին եկել փողոց, որտեղ սոված էին և ոստիկանությունը փորձում էր նրանց ցրել։ Եվ այսօր տաղավարում վերլուծաբաններից մեկի հետ նաև զրուցում էինք այդ հնարավոր տարբերակների մասին։ Արդյոք Հայաստանում հնարավոր է սոցիալական բունտ, և մեր փորձագետը նշեց, որ հայերը, հայ հասարակությունը գծված անտոգոնիզմ ունի հենց սոցիալական բունտերի հանդեպ։ Իսկապես դա այդպես է, թե ոչ, եթե նայենք մենք հոգեբանության տեսանկյունից և ազգային առանձնահատկությունների համատեքստում։ Իմ խորին համոզմամբ մարդիկ բոլորը առաջին հերթին մարդ են, հետո նոր որևէ ազգության ներկայացուցիչ։ Կենսաբանությունն է մեր այդպիսին։ Դրա համար ես այդպես ծայրահեղ կատեգորիկ չէի արտահայտվի։ Կա սահման, որից հետո ցանկացած ազգի ժողովրդի ներկայացուցիչ այդ սոցիալական բունտի կդիմի, ու սա պետք է հաշվի առնել, սա շատ կարևոր կետ է, պետք է հաշվի առնել մի բան, որ մարդիկ չեն դժգոհում այդքան տանը նստելուց, ինչքան թե ինչ են իրանք անելու դրա արդյունքում։ Մեկը հետաքրի գրառում էր արել սոցցանցերից մեկում, որ օքեյ, մենք ասում են, կարաքենք, ես ինչը մնացեք տանը, կարաքենք են ինչը, օքեյ, իսկ ով փողը կարաքի։ Այնպես որ սահման կա ինձ թվում է բոլորի համար։ Իսկ կողքից, որ նայում ենք հիմա այս իրավիճակին, մեր հանրության կամ առանձին խմբերի վերցրած առհասարակ վարկը ինչպես եք տեսնում, գնահատում, լավ ենք դիմանում նաև հոգեբանական տեսանկյունից։ Ահ, երևի թե ամեն ինչ համեմատության մեջ է ճանաչվում այս տեսանկյունից, երևի թե վաճ են դիմանում, որովհետև մարդկանց մոտ պոզիտիվը կա, մեծ մասի մոտ մարդիկ լավատես են կամ հիմնավորված լավատես են, այնպես որ իմ շրջապատում ես տեսնում եմ, դրական կպատասխանեմ այդ հարցին։ Եթե Gallup International-ը, միջազգային կազմակերպությունը հարցում էր անցկացրել, արտահերթ հարցում 26 թե 28 երկրներում, այդ թվում նաև Հայաստանում, և Հայաստանում հարցվածների 61%-ը շատ դրական էր նույնպես տրամադրված, լավատեսորեն էր տրամադրված իրավիճակին, և ինչով է դա պայմանավորում, ինչով է դա բացատրվում, գուցե նրանով, որ մարդկանց հիմնական մեծամասնությունը չի հետևում ընդհանուր լրահոսին, միջազգային և ցածր մեդիա գրագիտությամբ է դա բացատրվում այդ լավատեսությունը հենց Հայաստանի պարագայում։ Կարող են լինել մի քանի բացատրություն, ամեն մարդու դեպքում տարբեր էլի, գուցե և բխումա ձեր նշած պատճառից, գուցե նրանից է, որ մարդիկ ներկայիս ապրող սերունդները տարբեր խնդիրներ են տեսել երկրաշարժից մինչև պատերազմ, ու չմոռանանք, որ մենք մինչև հիմա էլ որոշակիորեն դժվարությունները միշտ մեզ հետ եղել են ու ուղեկցել են, կապված սահմանների փակ լինելով, պատերազմական, կիսապատերազմական դրության, այսինքն երևի թե այն, որ մենք որոշակի անընդհատ այս վերջի տասնամյակներում գտնում ենք ինչ-որ խնդիրների մեջ ու անընդհատ դրանք հաղթահարում ենք, երևի սա է տալիս համոզվածություն, որ սա էլ կհաղթահարենք։ Իսկ լավատեսությունը որոշակի օրեն չի թոլացնում մեր զգոնությունը։ Առհասարակ չէ, այս խնդրով հենց ուտ պայմանավորված, քանի որ էլի արտակարգ դրության և խիստ սահմանափակումների պայմաններում մենք տեսնում ենք, որ մարդիկ դժվարությամբ են պահպանում սոցիալական հեռավորությունը, խանութներում մարդիկ շատ մոտ են միմյանց կանգնում ու այսպես շարունակ։ Թերևս պետք է երևի տարանջատել էլի լավատես, հատ սահմանել, հասկանալ լավատեսությունը որն է, և տարանջատել լավատեսությունը ոմանց դեպքում, և ոմանց դեպքում գուցե անպատասխանատվությունը կամ նույնիսկ սկեպտիցիզմը այս ամեն ինչ նկատմամբ։ Մարդիկ կան, որ մտածում են, որ այս ամեն ինչը հորինված է, որ նման բան չկա, կամ հային չի կա, երևի թե այդպես չեմ լսել, չեմ հանդիպել, պետք է հասկանալ, որ այդպիսի մարդիկ էլ կան, դրա համար իրանք դրան այդպես են վերաբերվում, մարդիկ կան, որ մի քիչ ավելի լավատես են առանց հիմքերի, մարդիկ կան հիմնավոր լավատես են, իրանք իրենց հիմքերն ունեն, բայց եթե հարցին պատասխանեմ, ապա բնականաբար ամենալավ տարբերակը ռացիոնալ մոտեցումն է,
որտեղ եթե մենք նայում ենք լավատես եւ հորատես, սովորաբար մենք վերցնում ենք, որ առանց հիմքերի լավատես լինել միշտ եւ մարդիկ կան, ովքեր առանց հիմքերի հորատես են, ու սա բնորոշակ կատաստրոֆիկ մտածողության է տագնապի դեպքում։ Բայց ռացիոնալ մոտեցումը թերևս ամենահարմար, ամենաճիշտ տարբերակն է, երբ որ մենք փորձում ենք հաշվի առնել, որ օքեյ, կարա լինի եւ ամենավատ սցենարը։ Դրա համար կան հիմքեր, ունենք մի քանի օրինակ, Իտալիա, Իսպանիա օրինակը, բայց կարա լինի նաեւ, կարա լավ սցենարով նաեւ ընթանա, ուրիշ երկրներ էլ կան, որտեղ, ու օրինակ տոկոսային հարաբերակցությամբ, եթե նայել Չինաստանի թվերը լրիվ ուրիշ են, Իտալիայինի հետ չեն համընկնում, եւ կարա նաեւ ընթանա, այսինքն ամենալավ սցենարով, ու բնականաբար կարա լրիվ ընդհանրապես երրորդ ինչ-որ սցենարով նեյտրալ ընթանա։ Ռացիոնալ մոտեցումը չի բացառում նեգատիվ սցենարը, ամենավատ սցենարը, բայց չի էլ բացառում եւ ամենալավ սցենարը։ Լավատեսությունը, երբ որ մենք այսպես կենցաղում ասում ենք, ենթադրում է, որ առանց որևէ հիմքերի պարզապես անհրաժեշտ է լավատես լինել, լավ կլինի ամեն ինչ, պետք է լավը մտածել, որ լավը լինի, օքեյ, դա վատ չի, բայց հենց այդ չհիմնավորված լավատեսությունն էլ մարդկանց ճղայնացնում ամեն անգամ, երբ որ իրանք իրանց սպասածին հակառակ թվեր են տեսնում մեդիայում, ու ամեն օր զարմանում, որ այսքան մարդ մահացավ, այսքան նոր քեյս է բացահայտվել, այնինչ ասա հաստատ այդպես էլ պետք է լիներ, լավ չի իհարկե, շատ վատա որ այդպես է, բայց ցավոք ցույց են տալիս, փորձը ցույց է տալի, որ այդպես է, նո ասենք օրինակա, որ 2 օրը 1 կրկնապատկվում են քեյսերի թիվը, կրկնապատկվում։ Դուք նշեցիք, որ առաջին հերթին մարդը մարդ է, սակայն կան էթնիկական կարծրատիպեր, որը բնորոշում են տարբեր ազգերի, ֆրանսիացիները սիրառատ են, անգլիացիները զուսպ են, հավասարակշռված են եւ այլն։ Որ էթնիկ կարծրատիպերն են մեզ խանգարում իբրև հասարակություն նման արտակարգ դրության պայմաններում ավելի առաջ գնալու, կարգապահությունը զարգացնելու եւ առհասարակ ճիշտ մարտավարություն ընտրելու եւ դրանով առաջնորդվելու։ Ցավոք երևի պատասխան չունեմ։ Եթե այսպես մի քիչ երկար խոսանք, մտածենք, գուցե ինչ-որ բան մտքից գա, բայց դա կլինի շատ սուբյեկտիվ ու չհիմնավորված։ Դրա համար պատասխան չունեմ։ Ռուսը ուսումնասիրության մեծ դաշտ է ստեղծել։ Հա։ Շնորհակալություն պարոն Բեգոյան, հետաքրքիր վերլուծության համար, իսկապես հուսանք, որ կլինի երբ եւ ոչ թե եթե, եւ շատ արագ կորոնավիրուսը կհաղթահարվի, կգտնվի դեղամիջոց, եւ մենք արդեն կստիպված կլինենք լուծել այլ խնդիրներ, հոգեբանական, ֆինանսական, տնտեսական։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Գոհար Հայրապետյանի հետ հյուրընկալել էինք հոգեբան, հոգեթերապևտ Արման Բեգոյանին։ Շարունակեք հետևել առաջին դրատվականի աշխատանքին։